Հարգելի հայրենակիցներ, այսօր մեր ուղերձը կվերաբերի ոչ միայն տնտեսական զարգացման խնդիրներուն, այլ նաև պատմական արդարության և մեր ազգային իրավունքներուն։ Արևմտյան Հայաստանը տակավին կը գտնուի բռնագրավման պայմաններուն մէջ, ինչ որ կը շարունակէ լուրջ խոչընդոտներ ստեղծել թէ կայուն զարգացման, թէ պատմական արդարության հաստատման ճանապարհին։ Մեր նախնիներու հողերուն վրա մինչև այսօր կը պահպանուին հայկական ինքնության հիշողությունը, մշակութային արժեքները և պատմական համայնքներու հետքերը։ Այս ժառանգությունը մեզ կը պարտավորեցնէ որդեգրել գիտակից, պատասխանատու և համախմբված դիրքորոշում։ Ներկա պայմաններու մէջ Արևմտյան Հայաստանի տնտեսական ներուժը լիարժեք կերպով չի գործադրուիր։ Բռնագրավումը կը սահմանափակէ զարգացման հնարավորությունները, սակայն չի կրնար վերացնել մեր տեսլականը։ Մեր առաջնահերթությունը ժողովրդի բարեկեցության ամրապնդումն է՝ գյուղատնտեսության, ձեռնարկատիրության և մշակութային զբոսաշրջության աջակցության միջոցով, որպեսզի նույնիսկ դժվար պայմաններուն մէջ պահպանենք ինքնությունը և ստեղծենք կենսունակ հեռանկարներ։ Մեր պատմությունը վկայություն է հետևողական և տոկուն պայքարի։ Դարեր շարունակ մեր ժողովուրդը պաշտպանած է իր հողը, մշակույթը և իրավունքը։ Ցեղասպանության տարիները և անոր հաջորդած համակարգված ճնշումները կը հիշեցնեն, որ ազգային ինքնությունը և պատմական իրավունքները չեն մոռցվիր և չեն զիջվիր։ Մեր նպատակը միայն տնտեսական առաջընթացը չէ, այլ նաև միջազգային հարթակներուն վրա պատմական արդարության պահանջի հստակ և հետևողական բարձրաձայնումը, վերահաստատելով, որ Արևմտյան Հայաստանը մեր օրինական հայրենիքն է։ Ներկա միջազգային քաղաքական իրադրությունը կը բացահայտէ կարճատես և շահախնդիր քաղաքականություններու վտանգները։ Այս պայմաններուն մէջ անհրաժեշտ է առաջնորդվել սկզբունքային, պատասխանատու և երկարաժամկետ մտածողությամբ, պաշտպանելու մեր ժողովրդի իրավունքները, ազգային արժեքները և պատմամշակութային ժառանգությունը։ Մենք կոչ կուղղենք համախմբված և վճռական գործելակերպի՝ մեր ժողովրդի ապագայի, ազգային ինքնության և պատմական արդարության հաստատման համար։ Արևմտյան Հայաստանը կը մնա մեր հավաքական հիշողության, մեր կամքին և մեր ճակատագրին մէջ որպես մեզ պատկանող հայրենիք և անժամանցելի ժառանգություն։ Շնորհակալություն։